Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Այս օրերի ամենակարևոր նախաձեռնությունը սենատոր Մենենդեսն առաջարկում է 100 միլիոն դոլարի աջակցություն Արցախին։ ԱՄՆ-ն 5 միլիոն դոլարի մարդասիրական օգնություն կտրամադրի Հայաստանին եւ Ադրբեջանին, ասված է ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի հայտարարության մեջ։ Մեր դիվանագիտական ներգրավմանը զուգահեռ Միացյալ Նահանգները 5 միլիոն ԱՄՆ դոլար Արտասիրական օգնություն է տրամադրում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի եւ այլ միջազգային կազմակերպության ու հասարակական կազմակերպության այլ գործընկերների գործողություններին աջակցելու համար։ Վերջին մարտերից ուժած մարդկանց օգնելու նպատակով այս ֆինանսավորումը 2019 ֆինանսական տարվանից ի վեր Հայաստանում եւ Ադրբեջանում ԱՄՆ-ն ընդհանուր մարդասիրական օգնությունը հասցնում է ավելի քան 10 միլիոն դոլարի, նշված է հայտարարությամբ։ Ամերիկագետ Սուրեն Սարգսյանի կարծիքով կարևոր է, որ այս նախաձեռնության հեղինակը ԱՄՆ-ի պետքարտուղարությունն է։ Միևնույն ժամանակ մեր զրուցակիցը ուշադրություն հրավիրեց մեկ այլ նախաձեռնության վրա։ Խոսքը սենատոր Մենենդեսի երեկվա հայտարարության մասին է։ Նա կոչ է անում Միացյալ Նահանգներին 100 միլիոն դոլարի աջակցություն ցուցաբերել Արցախին։ Սա այս օրերի ամենակարևոր նախաձեռնությունն է։ Այն կարող է էֆեկտիվ լինել ու բացառիկ ֆինանսական օժանդակության ծավալի առումով։ Այդ պատճառով պետք է հնարավորինս աջակցել Մենենդեսի այս նախաձեռնությանը, որովհետև իսկապես մեր հայ համայնքի ակտիվ աշխատանքի արդյունքում է, որ սա տեղի է ունենում։ Հույս ունենանք, որ այս նախաձեռնությունը կհասնի ցանկալի արդյունքների, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ ԱՄՆ պետքարտուղարի հայտարարության մեջ ասված է նաև, որ կողմերը պետք է ժամ առաջ վերականգնեն խաղաղման ակցիոնները ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ Ռազմական գործողությունների դադարեցումը միայն առաջին քայլն է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը բանակցությունների միջոցով հասնելու համար։ Մենք կողմերին կոչ ենք անում հնարավորինս արագ վերսկսել փոխգործակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կայուն քաղաքական կարգավորմանը հասնելու համար, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգները նախկինի պես ամբողջությամբ ներգրավված է այդ ջանքերում, ասված է հայտարարության մեջ։ Սուրեն Սարգսյանի դիտարկմամբ առաջիկայում քննարկվելիք շատ հարցեր կան, շատ խնդիրներ կան, որոնք պետք է լուծումներ ստանան։ Բնականաբար բանակցային խողովակ է պետք և ԵՀԿ Մինսկի խմբի ձևաչափը հենց այդ բանակցային ամենահամապատասխան ֆորմատն է, բայց այստեղ ես կարևորում եմ ոչ միայն ամերիկյան ներգրավվածությունը, այլ նաև մեր դիվանագիտության աշխատանքը։ Մենք պետք է գտնենք ֆանտաստիկ դիվանագետ, որպիսի կարողանա այս ծանրագույն պայմաններում բանակցություններ վարել։ Կարծում եմ, սա ավելի բարդ խնդիր է, քան մենք պատկերացնում ենք։ Նկատի ունեմ առաջին հերթին նոր արտգործնախարարի նշանակումը, եզրափակեց մեր զրուցակիցը։